Ավոշի պրեմիեր մինիստրիս վիզիտ իրձել դեպամց, ութեպշի բիձին այվանիշուլի կոնգրես ենտրշիմ սոպլիու լիդերևթան առապորմալուր շեխվադրաս ասրեպա, մանադետի կարտոլի պրեմիեր մինիստրի, թուրկրետի սարդար Թուրքետի սակարով սակմետա մինիստրի սադա ջորջ Սորոստան շախոտրի շեմտեք սակատոլս պրեմիեր մինիստրի բիծին այվանի շուրի տղեսուկ է ինդուրի կոմպանիա տատասախմսրուլ է բել դիրեկտոր սատա ուգրայինիս պրեզիտենտը Վիկտոր Յանուկովիչ Ուլի ամբոպսրոմ իստ միծ ուլի արիս ռուսուլ սաոզ մեզ է սատաց արիքն է բատիմիտրի մետվետևի իկնեմի են բիզնեսմեն է բիտա իս ինվեստիցի է բիշ է սախապի սաոբրապս։ Հոգործ եսի դագիկ միլի առագվակս մեր Մեր ուգործ պիցի իկսի աշի արիխով մետ վետևի, ռով նախե, իկ բիզնես էլիտա ձերիտա դա մեմ այն տերեսև սինվեստիցի էվետ անգութ հետիկ բերինացնով իկնուվա դա մեմ գոնդրով միշի ունի դրոզ դա միվալ, թու Հասո պրեմիեր մինիստրի բիձին այվանի շվիլի ամերիկիս մուլտի նացիոնալուրի կորպորացիս խմցխոնելիս միոր օրգանիզեպուլ միղեպաս դա այսցրեպա դելիկացիաշի ամբոբենրոմ Սոպլիոս ամպանի բիզնեստրեպիս առումատ